Բարի երեկո ձեզ, հարգելի հայեր ջան, հուսով եմ առողջ եք, լավ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ փառք Աստծո ամեն ինչ նորմալ, մի փոքր հոգնած, պարապունքներ եմ ունեցել ու տուն եկա, որոշեցի միչև, ասեմ, շատ ուշ լինելը, Հայաստանում արդեն միշտ 12-ը անցել է, բայց որոշեցի մի փոքր եթեր անեմ եւ այս եթերով իմ տեսակետը եւ կարծիքը, որը ես տեղադրել եմ իմ Facebook-յան էջում այսօր, հիմնականում երկու թեմաների շուրջ, դրա մասին մի փոքր բացատրություն տամ եւ բացատրեմ, թե ինչու համար եմ ես գրել եւ իմ կարծիքը, իմ տեսակետը հայտնել։ Միչեւ դա անելը, ասեմ, որ ես ձեր տեսակետը հարգում եմ եւ ոչ թե քննադատում եմ, այլ փորձում եմ տարբեր տեսանկյուններից դիտարկեմ եւ տարբեր տեսակետներով, ասենց ասեմ, տարբեր աչքերով, եվրոպական աչքերով, ամերիկական, հայկական եւ տարբեր աչքերով, եվրոպական բժշկի մոտեցում ցուցաբերեմ, որպեսզի հասկանամ, թե ինչ է կատարվում, որովհետեւ եթե մի բան կա, որ ես շատ լավ գիտեմ, շատ լավ հասկանում եմ, դա այն է, որ ամեն բան չի, որ ես հասկանում եմ, ամեն բան չի, որ ես գիտեմ։ Ուրեմն, Ժորժ ջան, բերեք սկսենք Մամաջանովի, հենց ինքը Մամաջանյանի խայտառակության մասին, որը տեղի ունեցավ 3 ԵԽԽՎ-ում, Եվրոպայի խորհրդի այդ վեհաժողովում, որտեղ հայամետ, հայանպաստ բանաձև էր մշակվել մեր հայ դիվանագետների եւ հիմնականում երիտասարդes նոր սերնդի դիվանագետների եւ քաղաքական գործիչների կողմից, որը մեծ քանակի ձայներով ընդունվեց, ասած ասեմ։ Ուրեմն ինչի մասին էր բանաձևը։ Հիմնականում բանաձևում խոսացվում էին Հայաստանի առաջընթացի մասին, ժողովրդավարության մասին, կոռուպցիայի քչության եւ բարելավման մասին։ Եվ իհարկե այնտեղ չէր կարող տեղ չունենար գերիների վերադարձի հարցը, որը նույնպես այնտեղ նշված էր։ Ադրբեջանցիները փորձել են այդ բանաձևը փոխեն, բոլոր նրանց առաջարկները եւ պնդումները հեռացվել էին եւ այս առաջարկը խորհրդում ներկայացվել էր հենց եվրոպացի, եթե չեմ սխալվում, շվեդիացի այդ ժողովի անդամի կողմից։ Ուրեմն ընդունվեց, ինչ ընդունվեց, ուրեմն եվրոխորհուրդը Եվրոպայի այդ մարդու մանավանդ իրավունքների եւ մարդու հետ կապված արժեքների մեծ այդ կառույցը բանաձև ընդունեց, ասում եմ, կորզեցինք, ստացանք, բերեցինք ջանքով, որ այո, Հայաստանը շատ լավ զարգացման ճանապարհի վրա է։ Հայաստանում 18 թվականից հետո հեղափոխությունը շատ լավ բարեփոխումներ են եղել եւ որոշ կետեր ընկար, որում հորդորվում էր, որպեսզի երկիրը աշխատանք տանի։ Այո, օրինակ քրեականացման առումով, որ ինչ որ զրպարտել կամ ինչ որ ուշուսներ տալ բան, եթե դա քրեականացում է, դա Եվրոպան տեսնում է որպես ավելի քիչ դեմոկրատական մեխանիզմ, եւ դա ցանկալի չի։ Տեսեք, մենք ասում ենք, որ ասենք ինչ որ քֆուրագրում Նիկոլի բան, բռնեք 10 տարի նստացրեք, բայց Եվրոպայի աշկերով դա չի կարելի։ Բայց մնացած առումներով, ընդհանուր առմամբ, բոլոր առումներով հայամետ, մի հատ բանաձև, որի համար շնորհակալ եմ ես առաջին հետ հերթին անկոտրելի Նիկոլից, որը սկիզբն է դրել դրան, Արարատ Միրզոյանից, որը արտաքին գործերի հարցերով ազմանում, եւ մեր դիվանագետներից անձամբ, ովքեր այնտեղ եղել են եւ բանաձևի օգտին են քվեարկել։ Ուրեմն բանաձևի դեմ են քվեարկել թուրքերը, ադրբադրջանցիները, մի հատ հոլանդացի, որը ստեղ ռասիստական ինչ որ խմբի ներկայացուցիչ է, եւ մի հատ, կասեմ ես բառը, հիմա կասեմ, թուրքանման հայ, Հայկ Մամիջանյան անունով ներկայացնում է Սերժիկին, նույն ինքը Չիբուրաշկա Սերժիկ, ժողովրդի ասածով։ Ժորժ ջան, երևի չեք տեսնում, բայց ես մի փոքր բարկացած եմ, երևի բարերը այդպեսին լինեն, այսօր մի փոքր ավելի
մուլտիպլիկացիոն, ասած բեմադրական ձևով, այդ չիբուրաշկա գենա բանդրանքը այցելելու են այս եթերի մեջ, մուտք են գործելու։ Ուրեմն այս շատ վատ մարդն դեմ է քվեարկում այդ բանաձևին։ Իմանալով հանդերձ, որ բանաձևը ընդունելի է, որովհետև Եվրոպան, Ամերիկան, բոլոր բարեկեցիկ երկրները հավատում են, տեսնում են, չափել են, որ Հայաստանը բարելավված է եւ այդ բանաձևը պետք է ուղղակի ընդունվեր։ Եվրոպական բոլոր երկրները, բոլոր անխտիր երկրները քվեարկել են, այո, բացի մի հատ հոլանդացի, ինչ որ հոլանդիաներ ունի 10-10-ից ավել այդտեղ անդամներ, գեր մեծամասնությունը Հայաստանի օգտին են քվեարկել։ Ուրեմն այս միակ անձը Հայաստանից, դե Հայաստանի պատվիրակությունն է, եթե չեմ սխալվում, 20 հոգի ունեն այնտեղ նստած, 19-ը քվեարկել են կող, էսի դեմ է քվեարկել։ Նույնիսկ ռուսը, պատկերացնու եք, նույնիսկ ռուսը, որ այնտեղ ներկայ է, էլի 19 թե 20 անձ համանձ ունի, բոլորը զերծ են մնացել քվեարկումից, այսինքն ոչ հա, ոչ չէ, բայց էս անաստվածը դեմ է քվեարկել։ Ու ինչ է ասում, գրառումը տեսա իր Facebook-յան էջում, ասում է, ես չեմ կարա սենց կեղծ բանաձևների համար հա ասեմ, որովհետև իմ ընկերներին բռնել են Հայաստանում, ընդե ազատություն չկա Հայաստանում, դիկտատուրա է, բան էսը խափում են մեզ, յանի Եվրոպան էշա չի հասկանում, այդ բանը առաջարկել է հենց Եվրոպան, այդ նախագիծը, այդ բանաձևը, եւ ինքնն ընդունում է, ինքը սխալ է անում, ես ճիշտ եմ, ես ասում եմ, դուք սխալ եք, ես ճիշտ եմ, դուք սխալվեցիք, հակառակ է, էլի չիբուրի հակառակ բանն անում։ Ուրեմն սա հերթական անգամ անձնական եւ այդ թալանի փրկության շահերը գերադասեց Հայաստանի շահերից։ Սենց ասեմ, այ բալամ ջան, ժողովրդի են հին, ասենք բանաձևը ինչ կապ ունի, ասենք Նիկոլի հետ։ Հասկանում եմ, որ Նիկոլի ժամանակա բարելավել երկիրը, շատ բաները բարելավել, հլը բարելավել, բայց ինչ կապ ունի բանաձևը Հայաստանի եւ Հայաստանի հայի համար։ Դու ինչի ես դեմ քվեարկում։ Ախր այնքան ուղղելի աշխատանք էլ չկա, որ սա չի հասկանում, որ եթե նա դեմը չքվեարկի, ասենք անձեռ մնա, էլի չքվեարկի, ավելի քիչ իրանք կլնգեն, հաստա հիմա, որպես հիմա շատերը ու շատ շատերը, հենց իրա խմբակցության կողմից, ես վստահեցնում եմ, այն ավելի ցածր մակարդակի չի, դուրի կողի մարդիկ չեն։ Իրան տեսնում եմ, որպես ասեմ, ինչ որ մի տեսակ դավաճ։ Ու այս քայլը սրա դավաճանություն էր ոչ թե իրա, դավաճանություն էր հերթական անգամ Սերժիկի կողմից։ Սա առանց Սերժիկի հրահանգի այսպիսի Իրանի գլխից մեջ չիբուրաշկաներ չէր ուտի, բայց արեց։ Ուրեմն այսքանից հետո, որ սա դավաճանական քայլ է անում, հասկանում եք, իսկապես սա դավաճանական քայլ է։ Եթե հիշում եք, մի քանի տարի առաջ Ադրբեջանում մի 4-5 հոգի Eurovision, այդ Եվրատեսիլի ժամանակ քվեարկել էին հայերի օգտին, դուրներ եկել էր, եթե չեմ սխալվում, Սիրուշոյի երգը, Քելեմ քելե քելեմա, լավ երգիր քվեարկել էին, ինչ արեցին, սրանց կանչել էին այնտեղ ոստիկանություն, ցուցմունք տային, թե ինչի են քվեարկել, որովհետև դա դավաճանություն է։ Պատկերում եք, այդպես հասարակ բան այնտեղ, դա էլ ասեն չերեշչուր, բայց արեցի գնացել է Եվրոպա, մտել է Եվրոպայի մեջ, քվեարկել է Հայաստանի դեմ այդ բանաձևի համար, դեմ է քվեարկել։ Ու այս մարդու հրահանգ տվողը, ով որ հրահանգ է տվել, որ սա անի, այսօր գնացել էր Եռաբլուր, Եռաբլուր էր գնացել ու նկարել էին իրան, իրա այդ միշիկ նյուզերը, դե պետք է ներկայացնեն, եկավ ու սենց կանգնած է ինքը, հետևում կանգնած են այն Աշոտ Յանց, չգիտեմ ինչով Յանց, այդ սա այդ հին իրականանական բաները հետևից, նկարվեց, քմծից ախտվեց, ուրախ-ուրախ թողեց գնաց տուն։ Բայց հասկանում եմ, Սերժիկը շախմատ խաղացող է, հասկանում է, որ այդ ընթացքում Մամիջանյանի քայլը որոշ մարդկանց կողմից, որը առաջիններից, ես ձեզ վստահեցնում եմ, մտեք նաեւ ժամը, առաջիններից մեկը ես, որը բացահայտեցնաս տեղում, ասել եմ, Եվրոպա չեն կարող լուսնակ խաղերտան, ցանկացած բան ստեղ
մոնիտորինգով, ամեն ինչով, ամեն ինչի տեղյակ ենք, ամեն ինչի մեջ ասելու բան ունենք, ամեն ինչում մասնակցում ենք։ Մի անգամից երեսը պատռվեց դիմակը ու քլնգոցին սկսեց։ Բայց Սերժիկը Սերժիկ չի լինի, եթե նա իր շախմատային խաղը քայլը չաներ։ Երաբլուրում ուղարկում են միշիկ նյուզերին, նկարում են սև գիծ բռնելու համար։ Դա բնական է, մոտ ժամանակներում ավելի շատ են դրանից տեսնելու։ Պայքար է գնում։ Այդ Փաշինյանական թևն էլ արդեն դառնում։ Հասկացել եմ, որ չի կարելի զերծ մնալ։ Այդ նյուզ, Արարատ նյուզ, բան, այդ ավելի ժողովրդավարական թերթերը հասկանում են, այդ բաները, մամուլը հասկանում է, որ չի կարա զերծ մնա, պետք է նրանց էլ բացահայտի։ Բայց սրանք հիմա հարցակում են անում, որ ես Մամիջանյանի ռավալը փակեն գնա։ Ու ցավոք սրտի նրանց դա այսօր հաջողվեց։ Հիմա կբացատրեմ ինչու։ Տեսեք, Մամիջանյանի հարցը լուծելու եւ Մամիջանյանի հարցով օրեր զբաղվելու, կարող շաբաթներ դրանով զբաղվելու փոխարեն համացանցը, ես մտածեցա, զբաղված էր ԿՊ-ի ներկայացուցիչ Նիկոլի կողմից ընդունված եւ տեղադրված Լուսինե Բադալյանի ծիծաղով։ Քննարկում էին երկու կողմերը, բայց հիմնականում քննարկում եւ մեծ ձեւով, այն որ ասում ոնց որ մարդ էր սպանել, որ ամեն ինչին կա, չէ՞, ինչ որ լավ բան, վատ, ավելի վատ, շատ վատ, մարդ ոնց որ սպանած լիներ, Լուսինե Բադալյանը ծիծաղացել է կամ ժպտացել է, հրհրացել է, գրում էին Երաբլուրի, գրում են Երաբլուր, բայց պարզվում է Երաբլուր չմտած, այդ դռները չմտած, դրսում սպասում էր կոլեգաների հետ։ Տեսա կադրերը, կոլեգաներից մեկը այդ մասկով խոսում էր, երևի ինչ որ խնդալու բան ասել, ինքն էր խնդացել։ Ուրեմն Սերժիկը գալիս է, մտնում է Երաբլուր, այն Սերժիկը, որ հայկական բանակը թալանել է, բոլորդ իմ ընկերներ, իմ հարազատներ, գրում եք, որ Սերժիկն է մեղավոր, որ մեր տղաները գնացին, զոհվեցին, էսինչ, էսինչ։ Սերժիկի մարդը, Սերժիկի հրամանով գնում է Եվրոմիություն, Հայաստանի հակա ձենա տալի, քվե է տալի, Սերժիկը հանգիստ գնում է Երաբլուր, իր համար ֆրֆռում է, նկարվում է, նկարն է տեղադրել է։ Ես հենց ընես չեմ տեղադրել, երկու նկար եմ տեղադրել, առաջինը Սերժիկի նկարը կողքում տեղադրել եմ, երկրորդ նկար Լուսինե Բադալյանի նկարը, որ Սերժիկը հանգիստ մտել է Երաբլուր, իր այդ կլանը հետևը կանգնած, սիրուն ինչ ուզե արել է, թողե գնացել է տուն։ Լավ, հիմա հարց, հարգելիներս, սիրելիներս, ինձ էլ ա վերաբերվում։ Եթե ես համարում եմ Սերժիկին, ասենք, շատ վատ մարդ, Սերժիկի մարդուն համարում եմ շատ վատ մարդ, որը Եվրոմիության մեջ գնացել է դեմակը, որի բանաձև, որի մեջ կար այդ գերիների վերադարձը, գերիները պետք է վերադառնան, Եվրոպան ասել է, հա, մենք ամեն ինչ կանենք, որ վերադառնան, ինքը դեմակը վարկեն, այս մարդու իր պատվիրատուն գալիս է Երաբլուր ու մի հատ ծպտուն չենք անում։ Այդ ո՞նց եղա, որ Սերժիկը մտնում է Երաբլուր, կարա՞ կես մեզ բացատրեք։ Այդ ո՞նց արնում, որ ես ստեղ տոմս չեմ առնում, թռնեմ այդ համ Երաբլուրի այդ դռան դեմը պարկեմ, ասեմ Սերժիկը ստեղ ներս չի մտնելու։ Ես ինձ եմ մեղադրում, հələ ձեզ չէ, որտեղ դուք իմ քույրեր եղբայրներն եք, ինչ որ միտեղ ասում եմ, ես եմ մեղավոր։ Բալա, դուք չեք մտածել այդ հարցում։ Այսօր առավոտից քշեր կարդում եմ, Լուսինե Բադալյանը հրհրացել է, խնդացել է։ Յա, իրոք լուրջ եք ասում, ժողովուրդ ջան։ Լուսինե Բադալյանին խնդրանք, հորդորանք, եթե ինչ-որ տեղ գնում ես, հարգելի, սիրելի Լուսինե, ես իրան չեմ ճանաչում, ժողովուրդ ջան, անձամբ չեմ ճանաչում, երբեք չեմ խոսացել ոչ բարեկամ, ոչ հարազատ, բայց տեսնում եմ որպես լավ մարդ։ Ինչի՞, որովհետև Նիկոլն է նրան տեղադրել որպես լավ մարդ, որպես ԿՊ-ի անդամ եւ ազգային ժողովում։ Ես վստահում եմ Նիկոլի որոշմանը, ինչի՞ մասին է խոսքը։ Նիկոլայանի, ես Նիկոլից շատ ավելի լավ գիտեմ, ինքը արժանի մարդանդեր լինի թե չէ, մի մասնալ գրում էին մանդատը վարդիր։ Յա, իրոք։ Հիմա այս մարդը, ասենք, ես հորդորում եմ, եթե դες տեղեր ես գնում, հարգելիս, մի քիչ ուշադիր եղի, որովհետև միշիկ նյուզերը հետևում են եւ ամեն մի բից, ամեն մի փոքրիկ բան
որը ես չեմ կարծում դու սխալ բան ես արել այսօր, ես վստահեցնում եմ, իմ կարծիքն է, դա դու սխալ բան չես արել, բայց եթե հանրությունը դրանով գրգռվում կամ ինչ-որ բան կլինի եւ նրանք օգտագործեն դա, որը արեցին, մի փոքր պետք է զգուշ լինել։ Ես ինչ եմ ասում, սխալ բան չի արել, որովհետեւ ես մարդկանց հետ զանգեցի, խոսացի, ովքեր այսօր երաբլուր են գնացել ու գիտեք մարդիկ ինչ ասացին։ 4 հոգեդ խոսացել եմ, իրանք գնացել են երաբլուր։ Ասում են, «Էդվին ջան, այսօր բանակի տոնն ենք նշում, գնացինք երաբլուր»։ Երաբլուրում լացում էին, երաբլուրում ծիծաղում էին, երաբլուրում տխուր էին, երաբլուրում ուրախ էին։ Երաբլուրը մի բան չէր, լացուկոր չէր։ Մանավանդ միջև այդ դռները ներս մտնելը դուրսը մարդիկ կանգնած իրանց կոլեգաները սպասում էին։ Ասենք ինչ որ մեկը ծիծաղել է, ու այս կնգան չեն սիրում, պարզվում է, որովհետև պատերազմից հետո ինչ որ ասել էր մանդատս վեր եմ դնում Նիկոլին ասեք սենց ինձ, դրա համար չեն սիրում ու ասենք հիմա սենց եմ ասում, բայց Ժորժ ջան, ես որ ասում եմ, եթե Նիկոլը ընդունել է այս կնգան, ես ով եմ իրան սիրեմ թե չսիրեմ, ասեմ ինքը վատ է Նիկոլի համար կամ լավ է, այսինքն մենք ամեն տեղ ամեն մարդու համար կարծիք ունենք, մի հատ ես վերեք սենց ասեմ, տեսեք որ հանկարծ սխալմունք չունի, ես ձեր զգացմունքը հասկանում եմ, հարգում եմ, այսինքն այն մարդիկ, որոնք ասացին, որ սա լավ բան չի արել, սենց ես դա հասկանում եմ, ճիշտ եք ասում, եթե զգացմունքով նայեք, ու այո, դուք զգացմունքով եք նայում, իմ շատ լավ ընկերուհին Հայաստանից մի քիչ առաջ նոր գրեցի իրան, ինքս բացատրում ասում եմ, Էդվին ջան, ես որ գնում եմ երաբլուր, ես որ հենց այդ ճանապարհն եմ գնում, արդեն լացած գալիս ա, ոնց կարաս դու խնդաս, հասկանում ես, դա զգացմունքն է, ու այդ մարդը չի խափում, ու ես դա հասկանում եմ, բայց մի առժամանակ զգացմունքը մի հատ հանում եմ ու լոգիկայով եմ սկսում մտածել, առանց զգացմունքի, որը կարողա ճիշտ չի, բայց ես փորձում եմ տարբեր տեսանկյուններ, ու հասկանում եմ, որ ախր սա շատ մի հատ փոքր բան է, համեմատած թե այնտեղ ինչ է կատարվել, Սերժիկը ինչ է արել, ու սրանով այս փոքրիկ տեսանյութով ու մեր օգնությամբ, մեր ոնց, մեր օնքական Նիկոլականների, սենց ասեմ, այս գործը փակին գնաց Մամիջանյանի, դուք գոնե Մամիջանյանի մասին խոսակ, Սերժիկի մասին խոսակ, որ Երևանում դա փողոց պիտի դուրս չկանա գա, դուք խոսում եք Լուսինե Բադալյանի մասին, Նիկոլի, Նիկոլ անկոտրելու նշանակած եւ միջև օրս պաշտպանած եւ իրակողը կանգնած կնոջ մասին, իսկ այդ քննարկողները իրանք ասում են, մենք Նիկոլի անունով ուժեղ հետևորդներն ենք, պաշտպանողներ ենք, լավ Ժորժ ջան, դուք Նիկոլից ավելի պարզում ավելի լավ գիտեք ով է ճիշտ, ով է սխալ, ով է քաղաքական կողմից ուժեղ, հետո որ ասում եմ Նիկոլը կարողա չգիտի ասում, բայց մենք զոմի չենք, մենք էլ ունենք մեր կարծիքը, հա հասկացանք, բայց այդ քաղաքական մի հատ գործում է գնում, ու ավելի կարևոր բան կա, չէ՞, ես այդ երբ որ նայում եմ ասենք այս կնոջ շարժու ձևին եւ համեմատում եմ Մամիջանյանի արածին ու համեմատում եմ, թե ինչքան կոմենտարներ եմ կարդում ու մասին Facebook-ով, ես ուղղակի գժվում եմ, Մամիջանյանի արածը դավաճանություն է ազգին, հայ պատմությանը, ամենամեծ բաներից, ասում եմ, Լուսինը գրացել է երաբլուրի դրան դեմը խնդացել է, Ժորժ ջան, բերեք, ես նորից եմ ասում, ես ձեզ չեմ մեղադրում, ասում սիրեք, իսկապես չեմ մեղադրում, զգացմունքը հասկանում եմ, Մամիջանյանը Եվրոպայում մի բան արել, ստեղ երաբլուր, զգացմունք, հասկանում եմ, բայց զգացմունքը մի կողմ դրեք, մի հատ լոգիկայով մտածեք, թե այնտեղ ինչ է կատարվել, ու մի հատ ուշադիր նայեք, խնդրում եմ, ուղղակի փորձեք թեկուզ, թե չի ընդունեք, փորձեք մի հատ, ես որ ես ասում եմ, ես ձևով մի հատ հարցին նայեք, որովհետև Սերժիկը շախմատ խաղացող է, իսկ մենք, իզնից բռնած ձեզնից, նստած հնդկական կինոներ ենք նայում, որոգայթ ենք նայել տարիներ, ու չենք հասկանում այդ քայլերը Սերժիկի, որը հիմա այդ Մամիջանյանի դավաճանությունը ֆռացրեց Լուսինեի հրհրոցով, փակեց հարցը գնաց, իսկ երբ ես ասում եմ, ասենք փորձում եմ մարդասիրական ձևով, փորձում եմ ասենք բացատրելով, ոնց ասեմ, ինվրա եմ բերում, չէ, ասում եմ, ես ճիշտ է, սխալ արեցի, ես պտի գայի վերաբրուրի դեմը փակեի, Սերժին ինչ թողեցի, ասեմ, ես էլ չգիտեմ, ոնց ասեմ, որ դու կընկալեք հարազատները, սիրելիները, որ ես ձեզ չեմ քննադատում, ես ուղղակի, երբ տեսնում եմ,
որ մենք ինչ-որ բան անում ենք, որ մեզ վնաս է, վերջին հաշվում, զգացմունքի մասին չեմ ասում, վերջին հաշվում, ֆիզիկապես, հոգեպես վնաս է, իմ սիրտը ցավում է, ես նորից եմ ասում, ես Լուսինե Բադելյանին չեմ ճանաչում, ընդհանրապես ասենք իր մասին, կարող է երկու անգամ բան տեսած գտնեմ, գրած լինի կամ գրած չլինի կամ ինչ-որ բան, բայց համեմատելի է սկի այսօրվա այդ երևույթները, այդ Մամիջանյանի ու Լուսինեի, բայց մի հատ փորձեք ինքներդ մի հատ մտեք համացանց ու մի հատ նայեք, դուք տարբերություն չեք տեսնի քննադատության, երկուսին էլ հավասար ձևով քննադատում են, Սերժիկը ընդեղ իր համար քեֆ անում, հերթական շախմատային քայլը աշխատեց, ախր ինչքան կարելի է այսպես, ժողովուրդ ջան, բերեք սենց ասեմ, ինձ կարող եք քննադատեք ինչքան ուզում եք, ես ձեզ սիրում հարգում եմ, ես այն Աշոտի հոր վիդեոն, որ տեղադրել էի, իմ ընկերների մեջ խումբ մտել էր իմ էջը Facebook-ով բողոքարկել էր, ու Facebook-ը ինձ դա գրում է, որ այսինչ նյութը բողոքարկել են ու փակում են, ասենք Սերժիկն ու Քոչարյանը կաները չէին մտել իմ էջը, ուզում էին փակեին իմ ընկերները, որոնք ինչ-որ բան էին տեսել, դուրը չէր եկել, բացատրում եմ, ասում եմ, բայց այդ զգացմունքը իրանց չի թողում, որ իրանք լուրը հասկանան, հիմա էլ քո ես չեմ կարդում գրառումները, բայց վստահ հիմա էլ իմ խոսալու ժամանակ էլի կգրեն, դու սխալ էիր, դու սենց ես, ժողովուրդ ջան, ես սխալ եմ, դուք ճիշտ եք, սիրելիներս, հարգելիներս, եթե ինձ ուզում եք քլնգեք, ասում սիրեք, ես երբեք չեմ ասեմ մի քլնգեք, բադբան մի ասեք, ասեք ինչ ուզում եք, իմ եղբայրները, իմ քույրերը ինձ իրավունք ունեն, ամեն ինչ ասեն, ես կհանդուրժեմ, բայց չեմ հանդուրժում անազնվությունը ու դրա մասին խոսում եմ, ընկալեք ոնց ուզում եք, ու ասուց էլ աղոթում եմ, որ երբևիցե, որ ձեր մոտ կլինեմ, ձեր կողքին կլինեմ, որ ինչ չխաչեք, ես ուղղակի չեմ ջղայնանում ազնվորության վրա կամ իմ ընկերների վրա, իմ սիրելի հարգելի ընկերների վրա ընդհանրապես չէ, բայց ես ջղայնանում եմ, երբ ինչ-որ բան եմ տեսնում, որ անարդար է, հասկանում եք, տեսնում եմ այդ Մամիջանյանի առած դավաճանությունը, տեսնում եմ ինչ-որ կնոջ խնդալը համեմատում են, ասում են սա դավաճանեց հայ ազգա երկիրը, նույն բան էլի, այն այդ երկուսը նույն մակարդակի վրա են, իրոք, ախր ես ոնց կարամ դա հավասարը տեսնեմ, ես ոնց կարամ դրա մասին չխոսամ, նորից եմ ասում, բերեք նայեք, դա հաճելի բան է, ասենք ինչ-որ երաբլուն գնաս տեսնաս մեկը խնդում է, մանավատ որ են մարդիկ, ասենք մարդ են կործրել, իհարկե ոչ, բայց դուք դա բերե համեմատում եք Սերժիկի արածի հետ, այ դրա համար Սերժիկի արածը իջավ, դրա համար դրա մասին էլ չենք խոսա, այսօր խոսացինք, վաղը կմոռանա կգնա, Մամիջանյանը մյուս անգամ Եվրոխորհրդում նորից դեմ կկրկարկի հայկական բանաձևների դեմ, բայց ես ուզում եմ, որ դա էլ տեղի չունենա, ես ուզում եմ, որ եթե դուք իսկապես եմ, որ ասում նեղված եք ու պատրաստ եք քայլ անել, որ դու թույլ չտաք, էդ ոնց եղավ, որ Սերժիկը, Քոչը, ասենք ինչ շնորհշանյան կգալսա երաբլուր, էդ ոնց հասկանամ, ժողովուրդ ջան, նայում եմ, գրում եք մենք հեղափոխության պաշտպաններ, մենք Նիկոլի անունը, որ սենցանի կմորթենք, կսպանենք, երաբլուրում չէ՞ այսօր Սերժիկը, բայց ինչ արեցիք, չեմ ասում գնացեք եսի մինչեր, բայց մետ ակցիա արեք, մի հատ գոնե գնացեք են իմ սիրած են ակցիանողի Գասպարի նման, մի տեղ պարկեք, կամ ես ձեր կողը պարկեմ, հասկանում եք ժողովուրդ ջան, ոչ իմանք Facebook-ով մենակ քլնգել ու ասենք ում եք քլնգում, Նիկոլի տեղադրեց մարդը, հիմա ես դեմա դուք մի հատ ձեզ տեղը դրեք Նիկոլի տեղը, ասենք անկոտրելին, օրինակ ասենք տեսելա դուրը չի եկել, օրինակ Լուսինեի պահվածքը, բայց հիմա անկոտրելին ինչ անելու, դուք որ ասում եք մանդատը դիր, բան ասելու է Լուսինը, խնդացել ես մանդատը դիր գնա, մի փոքր ըմբռնումով, ժողովուրդ ջան, մի փոքր իրար տեղ թողեք, մի փոքր սիրեք իրար, մի հատ վերջի բանն էլ կասեմ ու եթերը կվերջացնեմ, ես իսկապես այսօր հոգնած եմ, ես որպես Եվրոպայի հայ
Ու ես զատ չեմ հարցրել, ես մտածում եմ հոլանդերեն, իմ շարժու ձևը շատ բաները հոլանդական է։ Ես չեմ ամաչում դրա համար, ես հպարտ եմ դրանով։ Ես սիրում եմ ես ապրելակերպը, ես կարծում եմ սա ճիշտ է։ Ես լուսինեին, որպես անձնավորություն, որից ծաղրելա կամ ինչ-որ բան չեմ մեղադրում։ Դա մի մասն է նրանից է, որովհետև այդ էմոցիան ես երաբլուրում չեմ ունեցել։ Կարող է ես երաբլուր գայի ֆիզիկապես լինեի ու իսկապես այդ էմոցիանի վրա ազդել ու մեղադրեի նրան։ Ես չունեմ այդ էմոցիան, ես ավելի սառը ձևով եմ դատում։ Թե լավ է, թե վատ է, դա ուրիշ մի հատ հարց է։ Ես չեմ մեղադրում այս կնոջը, որ այնտեղ կանգնած ինչ-որ խնդացել է, մեկ ասում է հրհրացել է, ես տեսա հաջորդում էր ձենձում չկա։ Այն տղան է, որ դեմը կանգնած է, վիդեոն նայեք, ես չգիտեմ ով է, մասկով նայել է խնդում, բայց մասկա ունի, բերանը չի երևում, որ բաց է։ Ասում եմ փառք ասու, այդ մասկա էր դրել, թե չէ տղուն էլ կկախեին։ Ժորժ ջան, սիրենք իրար, այս պատմությունն էլ պատմեմ ու վերջացնեմ։ Մենք ունեցել ենք Խրիմյան հայրիկ, հզոր հոգևոր առաջնորդ, որը ես երազում եմ նորից ունենալ այդպիսի հոգևոր առաջնորդ, էջ միացնում, թե կուզ ուրիշ տեղ, բայց լինի մեր ազգի համար։ Ուրեմն Խրիմյան հայրիկին գալիս են, հարց են տալիս, ասում են Խրիմյան հայրիկ, տես մուսուլմանները, հրեաները, թե կուզ քրիստոնյաները, ես խոզի մսի հարցը ո՞նց է, հիմա խոզի միս ուտենք, չուտենք, ո՞նց, ո՞րն է ճիշտ։ Պատասխանը հետևյալն է տալի Խրիմյան հայրիկը, ասում է Ժորժ ջան, ինչի միս ուզում եք կերեք, մենակ իրար միս մի կերեք։ Խնդրում եմ ձեզ հարգելիներս, սիրեք, հարգեք իրար։ Մենք, երբ ասում եմ մենք, նորերի մասին է խոսքը, բոլոր նորերը, նորը, մեկը քիչ, մեկը շատ, եթե այնտեղ կա հին, որը փորձում է նորերին խառնի, ու մենք մեր էմոցիոնալից դուրս հասկանում ենք, բայց տրվում ենք այդ սադրանքներին, փորձենք դա չանենք, հասկանում ենք։ Մանավանդ, եթե հանցանքը այս կնոջ, այտենց մեծ չի, ես իմ ինչ մարդ չի սպանել, հասկանում ենք։ Շատ սիրում հարգում եմ ձեզ, հարգելիներս, ինձ հազար անգամ ներեգություն, եթե ոչ միլիոն անգամ ներեգություն, երևի ես եթերում ավելի շատ եմ ինչ-որ բաներ ասել, որ մարդկանց դուրը չի եկել, կամ ինչ-որ մեկի նեղացրել եմ չիմանալով, չուզենալով, ես իսկապես միտում չունեմ ինչ-որ մեկի նեղացնելու, բայց իսկապես սիրում հարգում եմ ձեզ, Ժորժ ջան, սիրենք իրար, որպեսզի ապրենք, որպեսզի գոյատևենք։ Մնացեք բարով, թող որ Սուրբ Հոգին ձեր մոտ լինի, հաջողություն։